Ձեզ պետք է ալում ժամերով խոսում եք, երբ ընդդիմադիրները խոսում են, 2 վայրկյան անցնում է, սկսում եք արդեն տեղ, ես չգիտեմ, ազդանշաններ տալը։ Երկակի ստանդարտներ է, էլի։ Սիրելի հայրենակիցներ, ես որևէ մի կերպ չեմ ուզում պաշտպանել ոչ հեցի, ոչ վիոլաջրին, ոչ այն մեկին, ոչ այն մյուսին։ Դուք գիտեք, այս տարիների ընթացքում ինչքան ենք այդ խնդիրների մասին խոսել։ Այն դիմումները, այն բողոքները, որ մենք ուղղել ենք հանրային ծառայությունները կարգավորող մարմնին, մատնանշել ենք բոլոր այդ խնդիրները եւ ի միջայլոց երկու հանրային ծառայությունները կարգավորող մարմնի ղեկավարին եւ նախկինում պարոն Բաղրամյանին եւ պարոն Մեսրոպյանին, պարոն Մեսրոպյանին ընդամենը օրեր առաջ ա եղել, ասել ենք այն խնդիրների մասին, որ կա։ Եւ դրան ի պատասխան մեզ ասել են, որ այդ խնդիրները լուծված են, այն բաժանորդները, որոնք որ ունեն խնդիրներ, այդ փոխհատուցումները տրված են, ամեն ինչ նորմալ է, ընտիր է, ոչ մի խնդիր չկա։ Դրա համար ենք ասում, որ սա մաքուր քաղաքական է, որովհետև այն ժամանակ, երբ որ ոնք այդ խնդիրները բարձրացնում էինք, դուք ստեղ նստած որևէ մի ծպտուն չէիք անում, ձեն չէիք անում։ Ինչի համար չէիք ձեն հանում, որովհետև այդ ժամանակ չկար հայտարարություն ի պաշտպանություն հայ առաքելական Սուրբ Եկեղեցու։ Ի դեպ, մարդու ասածը պետք չի խեղաթյուրել, մենք մեր ձևով կմասնակցենք։ Այդ ձևակերպումներն էլ անգամ այդ երկու նախադասության մեջ խեղաթյուրում եք անում, երկու նախադասության մեջ։ Հիմա, քանի որ ժամանակը շատ կարճ է, պարոն Խուդացյան, ասում եք խնդիր կա, ասում եք գողացել են, ժամկետները խախտվել են, էս են արել, էն են արել։ Փաստորեն դուրս է գալիս, որ ձեր հետ կապված այդ ժամկետները խախտումը բանը օքեյ է, բայց որ մեկ ուրիշն է կատարում, բանը, բա աստեղ Վիոլա ջրից էլ ենք խոսացել։ Ասել ենք, որ Վիոլա ջրի հետ էլ կապված խնդիր կա, նրա հետ կապված, բայց սա ոչ թե խնդիրները կարգավորելու հարց է, այլ մաքուր քաղաքական խնդիր է։ Պարոն Դանիելյան, ավարտեք։ Հա, ձեզ կարելի է, չէ՞, մի 2 րոպե խոսակ։ Արշակյանը պետք է ընդհատեր, չընդհատեց։ Ես մեղավորն Արշակյանն է, պետք է ընդհատեր ինձ։